Արցախում այնպիսի իր չկա, որ տենց թողել եմ ու փոշմանում Արցախն եմ թողել։ Ես Լարիսան եմ Ներսեսյան, ծնվել և մեծացել եմ Արցախում, Ստեփանակերտ քաղաքում։ Մինչև 21 տարեկանս անցկացրել եմ այնտեղ։ Մեր տունը գտնվում էր Ստեփանակերտի ազատամարտիկների փողոցի մյուս մասում։ Իմ պապիկը, պապիկիս հայրը այնտեղ են ապրել։ 2020 թվականի պատերազմից հետո, երբ որ վերադարձանք Ստեփանակերտ, շատ սենց մի տեսակ կոտրված վիճակ էր, երբ որ քաղաքով շրջում էի ընկերուս հետ, սենց մառախուղ լիներ ոնց որ, բայց դա պատերազմի հետևանքներ ավելի շատ, ինչ-որ սենց փոշիոտ եղանակ էր կամ փոշի էր ամբողջ քաղաքը ու մենք գնացինք ստադիոն, այնտեղ սաղ կոտրված էր այդ աթոռները ու երևում էր, որ ինչ-որ ռումբա ընկել կամ ինչ-որ բան այնտեղ եղել։ 20 թվականից հետո ամեն ինչ անորոշ էր ու անընդհատ ոնց որ այսպես ասեղների վրա լինեինք, բայց դրա հետ մեկտեղ հույս կար, մեծ հույս կար, որ մի լույս կբացվի, բայց ցավոք ամեն ինչ դեպի վատ կողմը գնաց։ Պատերազմը երբ որ սկսվեց, ես համալսարանում էի ու իմ սովորության համաձայն ուշանում էի երկրորդ դասից, այսինքն համալսարանից պետքա գնայինք ուրիշ տեղ դաս անելու համար ու ես ընկերներիս համոզեցի, որ մի քիչ ուշանանք ու ուշ գնանք ու հենց այդ պատճառով կարելի է ասել շատ հնարավոր է, չգիտեմ, մենք փրկվեցինք կամ չգիտեմ, որտեվ կարող է մենք որ գնայինք, կմնայինք ճանապարհին ու ճանապարհին կսկսվեր այդ ռմբակոծությունները։ Բայց ես ընկերներիս հետ էի ու մի քիչ ինձ ապահով էի զգում, ճիշտ է բոլորը սկսել էին լացել ու շատ պանիկա էր, բայց ես ինձ չէի կորցնում։ Քաղաքում այդ օրերին քաոսային վիճակ էր։ Տենց մի քանի անգամ եմ դուրս եկել, գնում էինք շտաբի մոտ հեռախոսները լիցքավորելու համար ու մի սարքից սենց մի 30 հեռախոս, երևի 30 ուրիշ սարք դնում էինք լիցքավորման։ Որոշեցի գնամ դեպի համալսարան ու այդ պահին լացի ձայներ ու կտրուկ բղավոց լսեցի մի կնոջ կտրուկ բղավոց, ով որ ինչ-որ մեկի անունն էր տալիս տղամարդու։ Ինձ թվում է իր ամուսնու կամ որդու մահի զոհվելու լուրն էր իմացել ու բոլորը նրան հանգստացնում էին այդ պահին։ Շատ շոկային ու շատ ցավոտ տեսարան էր, որ իմ մեջ տպավորվել է։ Արդեն երբ որ ունեինք կապ, Facebook-ով տեսել էինք, որ մարդկանց անուններ կա ցուցակով, որ ադրբեջանցիները ճանապարհին իրանց գերի են վերցնելու, ովքեր որ մասնակցել են 90-ականների պատերազմին, ու ես շատ էի վախենում, մեր բարեկամներից շատերի անունները կային, այդ թվում նաև քեռուս անունը կար այնտեղ, եւ զոհված քեռուս անունը կար 90-ականներին, որ զոհվել է, եւ մյուս քեռուս անունը ու շատ էի անհանգստանում իր համար, նաև Շունիկիս համար էի անհանգստանում, որ հանկարծ մերոնք չթողնեն այնտեղ ու ես գրկած իմ Շունիկին բերել հասցրել եմ այստեղ։ Վիճակը քանի որ շատ անորոշ էր ու վառելիքի խնդիր կար, իսկ մենք բոլորս ուզում էինք ընտանիքներով միասին դուրս գայինք ու քանի որ հորեղբորս ավտոմեքենայի վառելիքը քիչ էր, դրա համար մի քիչ ուշ դուրս եկանք։ Ամսի 25-ին առաջին փորձն էր, բայց
տատիկս վատացավ ճանապարհին, 7 ժամ կանգնել էինք այդ մազի կամուրջ ասված հատվածում ու տատիկս, քանի որ ճնշման խնդիր ունի, հիվանդ է, վատացավ ու մենք հետ վերադարձանք տուն ու ամսի 27-ին արդեն առավոտյան ժամը 5-ին ճանապարհվեցինք։ Այսօր սեպտեմբերի 28-ն է եւ այսօր նույնպես ես իմ փափուկ անկողնում չքնեցի։ Ես չեմ էլ ուզում քնել փափուկ անկողնումս։ Համաձայն եմ քնել այն նույն հարազատ դարձած նկուղի չոր հատակին, արկերի պայթյունների ներքո։ Եվ թող պայթեն արկերը ինչքան ուզում են, բայց ես ապրեմ Արցախում։ Համաձայն եմ քանի տարի պետք է չոր հաց ուտել կամ սոված մնալ, միայն թե նորից ապրեմ իմ Արցախում։ Սպերել եմ մեր տան բանալին, մեր բակից հող եմ վերցրել մի ամանում, իմ շորերը ու կիթառս։ Երբ որ ես խոսում եմ Արցախի մասին, տպավորություն է, որ իմ կեսը, ես խոսում եմ իմ կեսի մասին, որը որ թողել եմ հեռու մի տեղ, հոգիս դեռ Արցախում եմ։ Ֆիզիկապես հա արդեն սովորել եմ տրանսպորտով ոնց որտեղ գնալ եւ այլն, քաղաքին հա։ Ֆիզիկապես կարող եմ ես ամեն ինչ անել, բայց այլ որտեղ է հոգիդ։ Այսօր հոկտեմբերի 31-ն է։ Ես քնում եմ փափուկ անկողնում եւ ես ուրախ չեմ։ Ուզում եմ քնել նկուղի չոր հատակին, պայթյունների ձայնից վեր թռնել, վախենալ, լացել։ Ուզում եմ վախենալ մահից, չոր հաց կրծելով վազել մյուս նկուղ ու հետ վերադառնալ տատիկիս մոտ։ Ջուր տանել նկուղ, որովհետև այնտեղ ջուր չկա։ Ուզում եմ երջանիկ լինել, որովհետև այդ պահին ես երջանիկ էի, չնայած չէի հասկանում։ Փաստորեն հնարավոր է երջանիկ լինել տառապանքներում եւ դժբախտ լեն ու բոլ կյանքում։ Հնարավոր է, քանի որ այն ժամանակ ես քոնն էի, դու իմը, Արցախ, նորից էլ երբ իմը կլինես։ Կարոտում եմ ուշ երեկոների զբոսանքները ընկերներիս հետ, կարոտում եմ Արցախի բնությունը։ Բլոկադայի ընթացքում ամենավատ զգացումը դա անորոշությունն էր, որովհետև դու ամբողջությամբ շրջապատված ես թշնամիներով եւ չգիտես հաջորդ քայլը, հաջորդ ժամին, հաջորդ օրը, ընթացքում ինչ է քեզ սպասվելու։ Այմի միացել եմ պատերազմից 20 թվականի պատերազմից հետո 21 թվականին։ Ես միշտ ուրախանում եմ, երբ որ գիտեմ, որ գալու եմ եւ իմ ընկերներին գաղափարակից տեսնելու եմ։ Արցախի երիտասարդական միությունը այն կազմակերպությունն է, որը միշտ ինձ եւ մնացած արցախցի երիտասարդներին հույս է ներշնչում եւ իմ գաղափարակից ընկերների շրջապատում ես ինձ ավելի ուժեղ եմ զգում, ես ինձ Արցախում եմ զգում։